Հրաշմանը, որ ստեղության իմ կողմից միջնորդություն չի ներկացում, դա անձնյա բատարանի որոշելիքն է, այսինքն քննարկում տեղի պետք է ունենա, ես շատ հակիրճ ներկացնեմ, որ այդ միջնորդության նախորդ տեքստը ստանալը խնդիր չառաջացնի, տեսեք, բոլորիս հայտնի է, որ պարոն Խաչատուրովի նկատմամբ կիրառված է եղել այլ ընտրանքային խափանման միջոցգրավը, նախկինում գործող կարգավորումների համաձայն գրավի գումարը մուծվել է, պարոն Խաչատուրովը ազատվել է արգելանքից և պարոն Խաչատուրովը դրանից հետո մեկնել է Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաք, ինչից հետո 2018 թվականի նոյեմբերի 4, նոյեմբերի 2-ին ազատվել է զբաղեցրած պաշտոնից և նոյեմբերի 4-ին անմիջապես վերադարձել է Հայաստանի Հանրապետություն, ինչի մասին տեղեկացրել ենք վարորդներականացնող մարմին։ Ընդ որում, հարգելի դատարան, 2018 թվականի նոյեմբերի 4-ից սկսած Հայաստանի Հանրապետության սահմանը պարոն Վիլի Խաչատուրովը չի լքել, ինչպես նաև բոլորից հայտնի է նաև քրական գործունեություններին էլ արկա, որ վերջինս ծնվել է Վրաստանի Հանրապետության տեղից կարող համայնքում, և վերջինիս ծնողները և եղբայրը հուղարկավորված են իր ծննդավայրում, իսկ Վիլի Խաչատուրովը 2018 թվականի նոյեմբեր ամսից չի եղել այնտեղ։ Հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ պարոն Յուրի Խաչատուրովի բացակայությունը չի հանգեցնում, այսինքն սովորության համաձայն յուրաքանչյուր 3 շաբթի օրն է նշանակվում իրական դատական նիստը, մենք դատարանի թույլտվությունն ենք խնդրում, նաև Յուրի Խաչատուրովի Հայաստանի Հանրապետությունի Երևան քաղաքում գտնվելու հետ կապված վերջինիս հեռախոսահամարը, ինչպես նաև իմ հեռախոսահամարը ակտիվ է լինելու, և մենք կարող ենք ընդամենը մի քանի ժամվա ընթացքում ապահովել վերջինիս ներկայացումը դատարանում։ Մենք դատարանի թույլտվությունն ենք հայցնում 2 օր ժամանակով այլ տեղանքում գտնվելու համար, մասնավորապես Վրաստանի Հանրապետության տեղից կարող համայնքում քաղաքում։ Հարգելի դատարան, կորոնավիրուսի հետ կապված, այդ իրավիճակը վերջին տեղեկությունների հետ կապված, հենց օգոստոսի 1-ից այդ սահմանափակումները արդեն հանգելու են, իսկ Յուրի Խաչատուրովը ծննդավայր գտնվելու և վերադարձի հետ կապված պարտադիր մեկուսացման կանոնին, այսինքն օգոստոսի 1-ից հետո չի ենթարկվելու, բայց միևնույն ժամանակ նաև վստահեցնում ենք, որ եթե հանգած այդ կանոնների մեջ փոփոխություն տեղի ունեցավ ու Յուրի Խաչատուրովի այնտեղ գտնվելու ընթացքում ստիպված եղավ վերջինիս ընդհանրապետություն պահպանելու, ի սկզբանե կտրտեք այդ հանգամանքները ու չենք մեկնի, այսինքն Յուրի Խաչատուրովի Հայաստանի Հանրապետությունում չլինելու պատճառով որևէ դատական իսկ չի հետաձգվում։ Այսինքն դա գիտակցում ենք ու օրերն են ընտրելու ենք այնպիսի, դրա համար ճանգեր չենք նշել, նշել ենք թուրտապ ուղակի այլ համայնքում 2 օրով գտնվելու, այդ ժամկետը այնպես կհարմարեցնենք, որ ոչ դատական նիստերը չկայանան և ոչ էլ հետագայում վերադարձի կամ այլ խնդիր։ Միանում եք պարոն վաճառաբանության մեջ ինչպես է, մենք կանխատեսում ենք, որ օգոստոսի 1-ից պետական սահմանով շարժը վերականգնվելու է ընդամենը, դիտարկում ենք դրա գնալու հնարավորությունը ու ասում ենք, որ եթե հանկարծ որևէ փուլում լինի վերադարձի խնդիր, ապա մենք նախապես կճշտենք, օրինակ նախապես ինչպես ենք ճշտելու, Վրաստանի կառավարությունից պետք է ճշտենք, թե օգոստոսի 10-ին կարող Վրաստանը փակ իր սահմանը, թե ոչ։ Միգուցե, քանի որ սահմանը հատելու հնարավորությունը միշտ
կարող է առաջանալ ինչ որ նյութից, երբ որ կառավարությունը փոխի այդ սահմանված ռեժիմը։ Միգուցե հենց այդ ռեժիմը սահմանված լինելու ժամանակ է, նկատի ունենալով ռեժիմի առանձնահատկությունները, այդ ժամանակը քննարկի։ Երբ որ այդ հնարավորությունը կլինի, հարցը նորից բարձրացվի, մենք այդ հարցին այն հարցերը, որոնք որ ասում ենք, որ կանխատեսենք եւ դա դատականից դիտումների պատճառ չդառնա, ավելի առարկայական կլինեն դրանք, գնայն տեսնենք սահմանահատման ռեժիմը ինչ բովանդակություն ունի, ինչ փոփոխությունների ենթարկվում, ինչ սահմանափակումներ կան, այդ սահմանափակումները ռիսկեր արդյոք առաջացնում են, որ կարող է նորից լրիվ սահմանափակում արտադրվել, թե ոչ, եւ ըստ այդ կարծենք համապատասխան որոշում։ Այս պահին պետական սահմանահատելուց հետո վերադարձի խոչընդոտի ռիսկերը բացարձակ կանխատեսելի չեն, եւ հնարավոր է ճիշտ է, ես չեմ պատկերացնում դրանք ոնց կարելի է ճիշտ է։ Պաշտպանությունը հայտարարում է, որ դուք սկզբունքորեն որոշում կայացրեք։ Ճարտարապետը ճարտարանում է, ասում է, դուք կարող եք սկզբունքորեն որոշում կայացնել։ Որոշում դուք եք կայացնում։ Դուք եք կայացնում։ Ըստ էության նմանատիպ փոփոխությունները ճարտարանության մեջ կարող են մեծ խնդիրներ առաջացնել։ Պետք է ասեմ, դուք ռուսերեն լեզվին այն աստիճան տիրապետում եք, որ ֆրանսիզ եք մնացել։ Ամենդան դիապետում այն կար, որ ես էլ բարձրագույն եմ, բարձրագույն դրության ծածկում ռուսերեն եմ ասել եւ համապատասխան որակավորում։ Դա դրան որևէ մանգամասներ չկարող ծածկել, ինչ վերաբերում է քննարկող հարցին, դա դրան արձանագրում է, որ Հայաստանի Հանրապետության Պարտության 81 որոշման համաձայն, սահմանահատման թույլտվություն տալու ժամանակ դատարանը պետք է գնահատի մի կողմից, անվաստանյալի կողմից դատարան ներկայանալու խոչընդոտելու հանգամանքները, մասնարարպես չներկայանալու ռիսկը, որը կարող է պայմանավորված լինել ոչ միայն վարույթն իրականացնող մարմնից թաքնվելով, այլև օբյեկտիվ պատճառներով, որոնք օբյեկտիվորեն կարող են անձին խոչընդոտել ներկայանալ դատարան։ Մյուս կողմից պետք է գնահատի դատարանը այն փաստարկումը, որ դրված է մեկ նման անհրաժեշտության հիմքում, մասնարարպես այդ փաստարկումը պետք է լինի այնքան ծանրակշիռ, որ երաշխի դատարանը չներկայանալու ռիսկը։ Դրյալ պարագայում դատարանը ակնհայտ հանգամանքներ արձանագրում, որոնք կարող են խոչընդոտել ներկայացողին դատարան ներկայանալու, մասնարարպես առաջիկա դատական նիստերի ներկայանալու։ Ըստ դատական նիստը այդ դեպքում կարող է հետաձգվել առնվազն 1 ամիս ժամանակով պաշտպանելով 14 օրով Հայաստանի Հանրապետությունում նույն խոսացման պահանջը և հաշվի առնելով, որ նույն պահանջը կարող է
Բացի այդ, դատարան արձանագրում է, որ այն փաստարկումը, որը դրված է Խաչատուրովի դիմումի հիմքում, մասնավորապես վկայակոչված չէ, այնպեսի հրատապ անհետաձգելի լուծում պահանջող հարց, որի համար անհրաժեշտ կարող է լինել ու Խաչատուրովի հիմքումը, և համադրելով դա դատարանի կողմից արձանագրված խոչընդոտների հետ, այս պահին նպատակահարմար չի լքում թույլատրելու ու Խաչատուրովին լքել Հայաստանի Հանրապետությունը։ Հետևաբար դիմումը մերժվում է, սակայն հետագայում դա զրկված չէ համար։